Ոստիկանության Մաշտոցի բաժնում նյութեր են նախապատրաստվում փետրվարի 28-ին ինքնասպանության կամ սպանության փորձ կատարելու փաստով։ Շամշյանքոմի հաղորդումամբ այդ օրը ժամը 15:15-ի սահմաններում Արմենիա բժշկական կենտրոնից Ոստիկանության Մաշտոցի բաժինը հանձնագ է ստացվել, որ զույգ ձերքերի եւ ոտքերի վնասված կախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Երևանի բնակիչ 20-ամյա Ռոզա Մ-ն է։ Ըստ նախնական տեղեկությունների նույն օրը նա ցանկացել է ինքնասպանություն գործել եւ ընթացքի ժամանակ դուրս է նետվել Յանդեքս տաքսի ծառայության կողմից շահագործվող Նիսան Մագնիշի ավտոմեքենայից։ Աղբյուրի հաղորդմամբ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։